Արծիկ Մինասյան։ Տիկին Ջուլակյան, մի հատ խնդրում եմ կարտացեք 24 թվականի այդ նախագծի, որ դուք նոր քիչ առաջ վկայակոչեցիք, առաջին տարբերակում ինչ է գրված 81-րդ հոդվածի որ մասն է քանում երկրորդ մասի երկրորդ նախադասությունը երկրորդ մասի երկրորդ նախադասությունը հետևաբար հարցը ավարտեք ես մինչև այդ նայեմ հանձնաժողովի նիստի ֆորմատ չէ էլի լիագումար նիստի ֆորմատ երկրորդ մասի երկրորդ նախադասությունը բացարձակ կապ չունի ձեր կողմից քիչ առաջ վկայակոչված փոփոխության հետ այն է դաշինքի ներքո պետք է նշվեն կուսակցությունների մասին լրիվ ուրիշ բանի մասին է խոսում եւ երկրորդը ակնհայտ է այո սա տեխնիկական վրիպակ կարա դիտվի ընկալվի բացատրվի այստեղ դրա մասին չի խոսքը ուրիշ բանի մասին է անգամ եթե ինքը տեխնիկական այնպիսի վրիպակ է որը ազդում է ընտրական միջավայրի վրա մեր պնդումը սա է ինչ հիմնավորումներով եք դուք դա անում 21 թվականի շատ է ազդել անունները ընտրական գործընթացների վրա Շնորհակալ եմ պարոն Մինասյան հարցի համար քանի որ հարցրեցիք թե կոնկրետ նպատակը որն է եղել ի սկզբանե փոփոխություն կատարելու նպատակ է եղել ի սկզբանե ներկայացված փաթեթով եւ առաջին ընթերցմամբ ընդունված փաթեթով 81-րդ հոդվածի երկրորդ մասի երկրորդ նախադասությունը հանել հետևյալն է սա կուսակցությունների դաշինքի դեպքում դաշինքի անվանման ներքո փակագծերում նշվում են դաշինքի անդամ բոլոր կուսակցությունների անվանումները այսինքն ես գործող օրենսգրքի տեղեկանքն եմ ձեզ ներկայացնում նպատակը եղել է դա հանելը եւ առաջին ընթերցմամբ ազգային ժողովը քվեարկել է հենց դա հանելուն եւ հանձնաժողովի նիստի ընթացքում երբևէ չի եղել քննարկում որ պետք է հանել ոչ թե դա այլ երկրորդ տարբերությունը չի եղել նման առաջարկ ինչի մասին վկայում է ամփոփաթերթը որ նման առաջարկ չի եղել որը կարող էր ընդունվել կամ չընդունվել այսինքն ակնհայտ է որ տեխնիկական է եղել այս բաց թողումը քանի որ ժամանակս ավարտվեց արձագանքեք ես կշարունակեմ Համեցեք արձագանք Տիկին Ջուլակյան դուք սխալ հղում եք տալիս 81-րդ հոդվածի բացեք տեղեկանքը այն ժամանակ որ ներկայացվել է փոփոխությունների տեղեկանք գործող օրենքի փոփոխությունների տեղեկանք է ներկայացում երկրորդ մասը վերաբերում է բացարձակ այլ բանի այն է որ անվանումներում չի կարող օգտագործվել զրպարտություն եւ այլ պարունակող բառերը այսինքն անգամ ի սկզբանե բերված փոփոխության մեջ լրիվ ուրիշ նպատակադրում է եղել ես դες կապացուցեմ միջև երկրորդ ընթերցումը կա ժամանակահատվածում չէ Տիկին Ջուլակյան թողիկ ավարտել շատ լավ բայց որտեղ սխալ եք ասում բայց տեսեք հարցը ես ունեի շատ ավելի հիմնարար այլ հարցեր մասնավորապես ելույթումս ասեցի կարճ ինչպիսին է ձեր վերաբերմունքը եւ պատրաստ եք օրինակ հիմա տնային կալանքում գտնվող անձանց քվեարկությանը մասնակցելու քարոզչությանը մասնակցելու արագ կարգավորում բերեք որովհետեւ սա խոսում է իրավունքի իրացման մասին այլևս ոչ թե ինչ-որ սահմանափակման մասին այ տարբերությունն այսօր գործող սահմանափակումների այսինքն չկարգավորման պատրաստ եք օրինակ այս շրջանակներում այդ հարցն էլ լուծել Պարոն Մինասյան ցանկացած առաջարկ կարող եմ պատրաստ եմ քննարկել այլ հարց պատրաստ եմ ընդունել թե ոչ առաջարկ եթե կներկայացնեք քննարկենք բնականաբար բայց քանի որ նորից ձեր հարցի էությունը հետևյալն էր թե ինչով էր հիմնավորված 22 թվականին այս փոփոխությունը որ կատարվել է դրա նպատակը ընդ որում փոփոխությունը կատարվել է ընտրական օրենսգրքում եւ կուսակցությունների մասին օրենքում եւ դրա հիմնավորումը եղել է այն որ չնայած այն բանին որ 2021 թվականին մենք ամբողջությամբ անցում ենք կատարել համամասնական ընտրակարգի սակայն թե ազգային ժողովի ընտրությունների ժամանակ եւ թե նաեւ համամասնական ընտրակարգով իրականացվող թիմ ընտրությունների ժամանակ շարունակվում են օգտագործվել անձնանուններ, որոնք որևէ կերպ չեն բխում համամասնական ընտրակարգի էությունից։ Այսինքն մենք անցել ենք համամասնական ընտրակարգի, որը շարունակել է մնալ մեծամասնական իր էությամբ եւ այս խնդիրը լուծելու համար եւ հաշվի առնելով այն կարեւորությունը որ համամասնական ընտրակարգ ունի կուսակցական համակարգի զարգացման համար խորհրդարանական մշակույթի զարգացման համար այս փոփոխությունը կատարվել է ես ներողություն եմ խնդրում մի քիչ
Եվ այդ փոփոխությունը կատարվել է կուսակցությունների մասին օրենքում, արգելելով կուսակցություններին իրենց անվանումներում ունենալ անձնանուն, ընտրական օրենսգրքում արգելելով կուսակցությունների դաշինքներին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ մասնակցելիս ունենալ դաշինքների անվանումներում անձնանուն եւ նույնը թիմ ընտրությունների ժամանակ եւ որևէ տրամաբանություն չկա այն բանում, որ կուսակցությունների մասին օրենքով արգելվի մեկ կուսակցությանը ունենալ անձնանուն իր անվանման մեջ, բայց կուսակցությունների խմբին մի քանի կուսակցություններին հնարավորություն տրվի, որ նրանք իրենց անվանման մեջ ունենան անձնանուն եւ մեծամասնական ընտրակարգի համամասնականի տակ մեծամասնական ընտրակարգ առաջ տանեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ջուլհակյան, իմ հարցը վերաբերելի չէ տվյալ նախագծին, բայց կոնտեքստում է, այսինքն ընտրական process-ների, մենք գիտենք, որ վերջերս կաշառք, այսպես ասած, ընտրակաշառք բաժանելու